Շնորհակալություն, պարոն Միրզոյան, հարգելի գործընկերներ, մենք կարծում եմ հիմա քննարկում ենք առանցքային բարեփոխումներից մեկը, որ արվում է տեղական ինքնակառավարման ոլորտում։ Արդեն ամիսներ շարունակ մենք այս թեմայով հանդիպում ենք տարբեր քաղաքական ուժերի հետ, նաև քաղաքացիական հանրության կազմակերպությունների հետ, համայնքների հետ և քննարկում ենք այն մոդելը, որով բացի մեր երեք խոշոր համայնքները, մնացած համայնքները նույնպես կանցկացնեն իրենց ընտրությունները։ Հիմա այս փուլում 4000 ընտրողից ավել համայնքների մասին է խոսքը։ Սա յուրօրինակ համագործակցության ձևաչափ է նաև խորհրդարանում ներկա քաղաքական ուժերի միջև և կառավարության միջև, որովհետև պատգամավորները և կառավարությունը համատեղ աշխատել են, ներգրավելով նաև միջազգային կազմակերպությունների փորձագետներին, համայնքների շահերը ներկայացնող հանրային կազմակերպությունների ներկայացուցիչներին, համայնքներին։ Հիմա մենք շատ էական է, որ ընդունենք, որ գործող համակարգը, որտեղ մենք ունենում ենք մեծամասնական կարգով ընտրված համայնքի ղեկավար, ունի բազմաթիվ խնդիրներ։ Մենք ունենք և շատ լավ օրինակներ, և ցավոք սրտի ունենք նաև վատ օրինակներ։ Եվ դա է պատճառը, որ չպետք է հուսանք, որ հնարավոր է լավ լինի։ Պետք է ստեղծենք մեխանիզմներ, որոնք կնպաստեն, որպեսի մենք կարողանանք ավելի լավ որոշումների կայացման հնարավորություններ ընձեռել համայնքների համար, հետևաբար նաև ավելի լավ ծառայություններ համայնքների բնակիչների համար։ Եվ շատ էական է այստեղ ընդհանրապես մեր երկրում, եթե քննարկում ենք մարդու և մեխանիզմների հարաբերությունը, հիմա ժամանակն է, որպեսի մենք մարդու դերից անցում կատարենք դեպի հանրային մեխանիզմների կայացման հնարավորությունների ստեղծմանը։ Այսինքն, որ մենք վերջիվերջո ունենանք մեխանիզմներ, որոնք մեզ տալիս են ինչ անել հարցի պատասխանը։ Ովքեր են հավաքվեն ազգային ժողովում և կառավարության մեջ, ինչ անել հարցի պատասխանը մշտապես, եթե մենք կայացնենք այդ հարցի պատասխանը, մշտապես խնդրահարույց է լինելու։ Ես կարծում եմ, մեր խնդիրը մեխանիզմների կայացումն է, որտեղ անընդհատ, որպես կենթանի օրգանիզմ կգեներացվի ինչ անել հարցի պատասխանը։ Իսկ դա առավելապես հնարավոր է մաքսիմալ թափանցիկության և մարդկանց առավելագույն մասնակցությունը ապահովելու միջոցով։ Եվ այս նախագիծը, օրենքների փաթեթը, որը ներկայացված է, մեզ տանում է հենց այդ ճանապարով։ Մենք փորձում ենք անձերից անցում կատարել մեխանիզմների, տվյալ դեպքում քաղաքական մեխանիզմների ներդրման համայնքների կառավարման մեջ։ Մեր շատ ընդդիմախոսներ պնդում են, որ սա համայնքի կառավարման հարցն է, և հնարավոր է մեկ մարդը կարողանա շատ լավ դրսևորվել, ընտրվել, որոշումներ կայացնել և այլն։ Հնարավոր է դա այդպես լինի, բայց մենք պետք է հետ գնանք և հիշենք, ինչպես է ծագել քաղաքականությունը ընդհանրապես։ Եվ այդ քաղաք բառի ներկայությունը այդ գիտության, քաղաքագիտության անվան մեջ պատահական չէ, որովհետև ի սկզբանե դա վերաբերվել է քաղաքների կառավարմանը։ Եվ հիմա մենք մեր համայնքների կառավարման մասին ենք խոսում, և միանշանակ է, որ այս հարցը պետք է դառնա քաղաքական լուծման առարկա, և մարդիկ պետք է հստակ պատկերացնեն, որ օրինակ աղբի կառավարման մեխանիզմները, կոշտ կենցաղային թափոնների կառավարման մեխանիզմները, դա քաղաքական հարց է, և այդ հարցին տարբեր մոտեցումներ կան, և կախված թե ինչպիսի քաղաքական ուժ է այդ համայնքում գալիս իշխանության, այդ ուժը կտա իր մեխանիզմը, տրանսպորտի հետ կապված մեխանիզմը, բնակչության, բնակելի ֆոնդի կառավարման հետ կապված մեխանիզմները և այլն։ Եվ իրականում քաղաքական ուժերը կարող են սկզբունքային տարբեր դիրքորոշումներ ունենալ, օրինակ երկնաքերերի և ցածր հարկայնությամբ շենքերի հետ կապված, կախված թե ինչպիսի քաղաքակրթություն են կրում այդ քաղաքական ուժերը իրենց մեջ։
Հիմա այս նախագծերի մանրամասներին, պարոն Պապիկյանը արդեն մանրամասն անդրադարձավ, ես շատ չխորանամ դետալների մեջ, զուտ փիլիսոփայության առումով նախագծի, մենք գտնում ենք, որ մենք համայնքներում ընտրությունը պետք է դարձնենք քաղաքական, որ մարդիկ կարողանան կրել քաղաքական պատասխանատվություն, և մենք անձնական պատասխանատվությունից դանք քաղաքական պատասխանատվության դաշտ, որովհետև անձերը, ընտրված անձը մի դեպքում կարող է շատ լավը լինել, և մենք ունենանք շատ լավ կառավարում համայնքում, բայց մենք կարող ենք ունենալ նաև խնդիրներ, և անձը չկարողանա լավ կառավարել։ Դրա համար պետք է հարցը բերվի քաղաքական պատասխանատվության դաշտ, որպեսի համայնքի կառավարման համար, օրինակ համայնքի համաչափ զարգացման համար, քիչ առաջտիկին Հովսեփյանը այդ հարցն էր քննարկում, թե եթե շատ փոքր գյուղերից չկան ներկայացուցիչներ ավականու մեջ, ինչպես է այդ գյուղի հարցը բարձրացվելու, ես կարծում եմ, որ հենց քաղաքական դերակատարները, կուսակցությունները պետք է պատասխանատվություն կրեն նաև այդ գյուղի զարգացման համար։ Եվ եթե որևէ քաղաքական ուժ կարողացել է այդ համայնքում ավականու մեջ այնքան ձայն տանել, որ ունի համայնքի ղեկավար, ապա այդ քաղաքական ուժը ունի պատասխանատվություն նաև այդ փոքր բնակավայրի համար, և էական չի, որ այդ փոքր բնակավայրից մենք ունենանք ավականու անդամ։ Եվ ոչ միայն քաղաքական ուժի ներկայացվածությունը այդ ավականու մեջ, այլ նաև քաղաքական ուժի ներկայացվածությունը այստեղ։ Եվ մենք կարողանում ենք վերջի վերջո այս համակարգի միջոցով նպաստել նաև ընդհանրապես Հայաստանում քաղաքական համակարգի կայացմանը, որովհետև քաղաքական համակարգը պետք է ունենա ներքևից վերև կառավարման մեխանիզմներ, և այդ ներքևի համակարգը համայնքների ավականիներն են, և համայնքների ավականիները ժողովրդի ձայնը բերելով, բարձրացնելով պետք է հասցնեն մինչև այս դահլիճ, այս հարթություն, և մենք ունենանք ներքևից վերև կառավարվող քաղաքական համակարգ հստակ քաղաքական օրակարգերով։ Եվ քանի որ փոքր ժամանակ կա նաև այս դիմակների կարևորության մասին, դիմակը իհարկե հիմա այս իրավիճակում շատ կարևոր է, որ մենք կրենք դիմակներ, բայց շատ կարևոր է, որ չմոռանանք մեր դեմքի մասին, և որ գալու է ժամանակը, որ այս դիմակները մենք հանելու ենք, և մեր դեմքը պետքա կորցրած չլինենք հանկարծ։ Եվ գալու է ժամանակը, երբ որ մենք էլի պետքա իրար գրկենք բարևելուց, իրար համբուրենք, և չմոռանանք, որ սիրում ենք իրար։ Եվ ինչքան էլ մեկուսացվածությունը և ինքնամեկուսացումը այս ճգնաժամի լուծման հետ շատ մեծ կապ ունի, բայց լուծման բանալին համագործակցությունն է։ Եվ ես խնդրում եմ խորհրդարանում ներկա բոլոր քաղաքական ուժերին և նաև խորհրդարանից դուրս համագործակցության ձևաչափից մեկ քայլ նահանջ չանենք։ Շնորհակալություն։